Բարին են ձեզ, սիրելի հերուստադիտողներ, մեկ շաբաթը շատ շուտ անցավ եւ մենք կրկին հանդիպում ենք։ Ժամադրությունից վստահ եմ չեք ուշացել, բոլորդ հարմար նստած սպասում եք, թե ինչ եմ հիշելու այսօր ձեր հետ։ Հիշելու շատ բան կա, բայց այսօր ես մենակ չեմ հիշի։ Ինքնաթիռը ինձ հյուր է բերել։ Երևանից ժամանել է իմ լավ ընկեր, չեմ էլ հիշում որ թվականից գիտեմ իմ ընկերոջը, իմ հյուրն է, իմ վաղելի ընկեր, իմ լավ բարեկամ, Հրանտ, ազգանունը ինքը կասի։ Թոխացյան, Հրանտ Թոխացյան, հա, որովհետև 60 տարի որ չեմ փոխել, էլ արդեն անիմաստ է։ Ես էլ եմ ինքնաթիռին շնորհակալ, որ բերեց հասցրեց քեզ։ Ուրիշ տեղ տանեմ, գիտես, ասիկա ներեք։ Ես հանկարծ չշեղվեք ճանապարից։ Հրանտ ջան, ողջույն։ Ողջույն, բարի երեկո բոլորին, բոլոր հերոստատիտողներին։ Հուսով եմ, բոլորը մեզ հետ միասին են, որտեղ հիշելու շատ բան կա։ Հրանտ ջան, դու ծանոթ ես իմ հաղորդման ձևաչափին։ Ես ոչ միայն ձևաչափին եմ ծանոթ, ես ծանոթ եմ հաղորդումներին, ընդ որում բոլոր հաղորդումներին, որովհետև ես վստահ եմ, որ վաղը մի օրը կստեղծվի ֆան կլուբ քո հաղորդման, ու ես իմ տեխնատությունն եմ վերել այդ ֆան կլուբի նախագահ դառնալու, որովհետև ես մեծ հաճույքով դիտում եմ, վերադառնում եմ իմ երիտասարդ տարիները, ի վերադառնում եմ իմ Երևանին, որը որ ես սիրում եմ, ու այսօր դժվարությամբ եմ ներկայացնում թեկուզ իմ երեխաներին կամ իմ ուսանողներին, որոնց որ ես դասավանդում եմ։ Իսկ քո հաղորդման միջոցով անգամ կարելի է դասախոսության մի մասը միացնել, նայեն, դիտեն, վերիշեն ու հասկանան ինչ էր մեր քաղաքը, որպեսզի այսօր չփնովեն, դե սովետական միություն էր, հասկացանք։ Իդեոլոգիան թողնենք մի կողմ, բայց քաղաք է, քաղաք է։ Ես հումորով չեմ ընդունում քո առաջարկը, այսինքն ֆան կլուբի եւ նախագահ լինելու։ Ես միանգամից ընդունում եմ այդ առաջարկը եւ մենք կորոշենք, թե ինչպես դա մատուցենք հանրությանը, հերուստադիտողին։ Հարցն ընկերի, հուսով եմ ոչ մեկը դեմ չեք, չէ՞, որ ես լինեմ այդ ֆան չէ, շատ շնորհակալ եմ վստահությանը։ Անցնենք բուն մեր հիշողություններին հրատ։ Մեծ աճ։ Ես դա գիտես ինչպես կանվանեմ, ես կանվանեմ ճամփորդություն Հրանտի հետ Երևանով։ Այն Երևանով, որտեղ մենք ծնվել ենք, մեծացել ենք, ապրել ենք եւ դու հիմա էլ այնտեղ ապրում ես, հիշենք այդ մեր Երևանը։ Հիշենք։ Որտեղ ես ծնվել, սկսենք դրանից։ Ծնվել եմ Գորվետկա։ Շատերը հիմա եթե մեզ նայում են երևանցիները, շատ լավ գիտեն, դա ուրեմն Հիմիկվա կինո Ռոսիան, որ կա, առաջվա Սև շուկան, Սև շուկան գետարներ անցնում, այդ գետարի ափի սեփական տները հասնելով դեպի Գորվետկա կոչված մասը, որտեղ որ ամենահամով հացն էին թխում քաղաքի, ու որտեղից նավթի բուտկեքն էին շատ նավթեր բերում տատիկս, գլգլիկով, գլգլիկով։ Այ ծնվել եմ այդտեղ, մեծացել, պապական տուն է այնտեղ էր, որից հետո արդեն դպրոցական, դպրոց նոր պետք է գնայի, տեղափոխվեցինք Աչափնյակ, նոր այդ նոր թաղամասը կառուցվել էր, բայց դրա ամենահրաշք տեղը ֆիզ ինստիտուտի ուրեմն տարածքը, Գառադոկը, ֆիզ Գառադոկ, ֆիզ Փուճուրի քաղաքը, հրաշք քաղաք, որը մինչև հիմա ես ամենավառ հիշողություններով եմ գնում, որովհետև Երևանի ամենազիլ տեղերից մեկն էր ֆիզ Գառադոկը։ Հրանտ ջան, դու նոր ասացիր, հիշելով ծննդավայրը, որտեղ ես ապրել, գետար ասացիր, գետար։ Դու նաև տեղյակ ես իմ գրքի մասին, որը կոչվում է մեր մասին, հիշողություններ են Երևանի, երևանցների մասին, այնտեղ ունեմ մի հատված, որ խոսում եմ գետարի մասին։ Եվ երբ որ ես հարցումներ արեցի շատ եւ շատ երևանցիների գետարի մասին, ինչու փակվեց գետարը, ինչու փակեցին գետարը, ոմանք ասում են, շատ էլ լավ արեցին, որովհետեւ աղբանոց էր, կրիսանոց էր, այսինքն արմետների մասին է խոսքը, եւ երբ ես հարցում եմ, իսկ ով արեց, ինչպես դա կայացավ, ինչու դա տեղի ունեցավ, բոլորը ասում են, ես չեմ արել, ես չեմ արել, ես չեմ արել։ Հիմա ըստ քեզ ով է արել։ Գիտես, ամենահեշտը յուրաքանչյուր հարցում, մասնավորապես իմ գետարի հարցում, բնականաբար սխալը ամեն մեկինս է։ Չի կարելի ասել, ես չգիտեմ ով արել, մենք ենք արել, ով արել, որովհետև գետարը, գիտես, լիքը քաղաքներ կան այս աշխարհում, որտեղ մարդիկ արհեստական ինչ որ բաներ են փորում, ջուր են թողում։ Այո, որպեսզի ջուր ասեն։ Որպեսզի քաղաքում ջուր ասեն։ Բացի դրանից, դա էկոլոգիայի հետ անմիջապես կապ ունի։ Հիմա մեր գետարը, որ անցնում է քաղաքով, ես գետարում լողացած երեխա եմ։
Գետարը բացեր, ջուր կար։ Մեր այն ժամանակ հիշում եմ հայրիկս կամ մեր թաղի ապրող տղամարդիկ մերում քարեր են շարում, որ մի փոքր ջուրը հարթվեր, ու մենք Երևանյան լեզվով գյոլ էինք ապրում։ Գյոլ էինք ապրում, որ մեջը լողանայինք մեր համար։ Ես էլ հիշում եմ գետարում ձուկ բռնողներին, կամուրջի վրա բանում պլանի գլուխ կամուրջի վրա կանգնում, ձուկ էին բռնում մարդիկ գետարից։ Հետո մենք սկսեցինք փչացնել, անգամ սև շուկան գտնվելով անմիջապես գետարի ափին, գետարը կեղտոտող չկար, որտեղ ասում են մեր գետն ա, ոնց գետ էր անում։ Հետո քիչ-քիչ ինքը դարձավ ցավոք սրտի արմակ, հետո այդ արմակը ամբողջովին փչացրեցինք, կեղտոտեցինք, վերջում էլ փակեցինք։ Փակեցինք։ Հիմա ոնց երեխային բացատրես գետարն ինչա։ Լա վիճաստում ես Ռազդանի կիրճ զանգուն ցույց ես տալիս, բայց ինքը ստոր գետնյա գետ է, էլի ձորում է ի վերջո։ Քաղաքի մեջով իմ գետարը չկա, գետարի վրող անցնող տրամվայը չկա։ Այո, տրամվայը։ Հիմա հենց մի անգամից հարցնեմ տրամվայի մասին, այն ընկերները սակավաթի, որ եղել են իզ մոթյուր, բոլորն էլ իմ հարցին սիրել ես, որ տրանսպորտի միջոցը, պատասխանել են տրամվայը։ Բնականաբար, որտեղ տրամվայը քաղաքի տրանսպորտ էր։ Մետրոյնը Երևանի համար մետրոն թիթիզություն էր, մետրոն կարուսել էր։ Ես շատ լավ հիշում եմ մետրոյի բացմանը, անգամ ինձ էլ հակցրեցին իմ սիրում շորիկները, մաման ու պապան ձեռքից բռնեցին, գնացինք, որպես ոնց են գնում կոմայգի կարուսել նստելու, այ տենց էլ եկանք, որ այդ էսկալատորով իջնես, նորմալ եւ այլն, այսինքն մարդիկ դրան որպես բան էին վերաբերվում, ատրակցիոն, մետրոն։ Այդ հետո ինքը բարեբախտաբար բացեցին գործարանայինը, գոնե մի քիչ բանվորական այդ տեղափոխումը շատ լավ էր, կարևոր էր, բայց տրամվայը մի տեսակ հոգի հարազատ էր, որ քաղաքում ամբողջ զնգզնգոցը պիտի գար եւ այլն։ Փաստորեն ամբողջ քաղաքով էր տարածված, Զեյթուն լիներ, միայն կարծեմ մասիվ չէր բացառում, միայն մասիվ չէր գնում, եկել Աչափնյակ չհասցրեցին անել, որտեղ ուզում էին մետրոն փորել։ Բայց ամեն դեպքում Լենինգրադյանում էր եւ երրորդ մաս էր գնում եւ այդ գործարանային մասերն էր պատտվում, եւ եթե կհիշես, Քոսիրաս կամերային թատրոնից քիչ ներքև կինոնայրի մոտ, երբ որ գալիս էր, այնտեղ կար նաեւ իրենց դեպոն, փոքրիկ կրուգը, միատեղ միատը Զեյթուն, այո, մյատել առաջի մաս, որտեղ արդեն իրանց սկապես դեպոն էր։ Անգամ գիտես ինչ ասեմ, Հրանտ, ես հիշում եմ նաև հնամաշ վագոններ կային, այնպես չէր, որ միշտ սիրուն էին գեր, բայց էլի սիրում էի, էլի լավն էին իրենք։ Սիրուն էր, երբ որ տրամվայի վարորդը իջնում էր, այն իր երկար չաքուչիկով ակերին ստուգում էր, կտկտացնելով, հա, ու ես հիշում եմ ոնց էր ինքը սենց նայում կողքի շրջապատին, որ այս պահը ինձ ա վստահված։ Չէ, հետո իրանք անենց ես Եղիշ քերի կար մի հատ, որի տրամվայը հենց Ռասիայի մոտով էր անցնում, այն ժամանակ դպրոց գնալուց առաջինը նստում էինք այդ, ահա, տրամվայը, ում հիմնականում Եղիշ պապն էր։ Կհիշես, դա տրամվայի հետ կապ չունի, ես ուղղակի երբ որ անուն տվեցիր եւ հիշեցիր տրամվայի վարողին, այդպեսի մի անձնավորություն էր հայտնվել Երևանում, որը տրոլեյբուսի վարորդ էր, անունը չեմ հիշում, նա անգամ ինչ որ ֆիլմում նկարահանվեց այդ անձնավորությունը, ինքը իր տրոլեյբուսում վարակույրներ էր կախել, շատ լուրջ նստում էր, մեկ էլ տեսնում էր, որ այդ տրոլեյբուսը մաքուր է, լուրջ մաքուր էր, եւ այդ զանավեսկաներ, այսպես ասենք, հա, դե սովետական խորհրդային տարիներում մենք շատ բան նաև ռուսերեն էինք ասում, չենք թարգմանում, հա, հենց այդպես էլ կոչվում էր, վարակուր չեն ասում, հրա տեսեք ինչ գեղեցիկ զանավեսկ եք ախել։ Հրանտ, մանկապարտեզ այցելել ես, գնացել ես, հաճախել ես։ Մանկապարտեզը գտնում էր Գնունի փողոցի վրա, համար 45 մանկապարտեզներ, շատ լավ հիշում եմ, ու ցավոք սրտի հիմա չկա, քանդեցին այդ մանկապարտեզի շենքը, չնայած ինքը ոչ մեկին չէր խանգարում, որովհետև Գնունու դե ամբողջ Գնունու փողոցը գնունցիները հիմա եւ մեկ էլ Ալավերդյան փողոցը կասեն, որ սենց քարակուսի բակերով էր անպայման, որտեղ կար գազապաստարան ու անպայման չէ, ու մանկապարտեզը հենց մեր այդ բակի, այդ բակում էր գտնվում, մենք ապրում էինք մի քիչ ներքև, քանդեցին, չգիտեմ ինչի, 57 տարի անցել, որ ես գնացել եմ Արմիդա Պետրովնայի խումբ, բայց մինչև այսօր հիշում եմ։ Ինքներից էս մեկը մանկապարտեզի հետ կապված, հենց այստեղ խոստովանես, որ ինքը մանկապարտեզում անգամ սիրահարվել է։
Հա, ես էլ եմ սիրալու մեր Նելին։ Նելին, հա։ Իսկ Նելին։ Այո, սիրում եմ։ Փոքրի գաղտնիք ասեմ, որտեղ այնքան տարի անցավ, հիշել։ Արդեն կարելի է։ Նելին այն ժամանակ էլի Երևանցիները շատ լավ քիշեն, դքի նորոգար Երևան։ Այո, հանրահայտ իր դիստրիկտն էր։ Նելին մենք միասին նույն խմբում ենք ու ես սիրալու եմ։ Բայց Նելին սիրում էր ուրիշի, թե համակրանք կար դեպի։ Չէ, չէ, մեր մոտ տրագիկական ոչ մի բան չկա, նորմալ էր, ես իրալու եմ սիրում, իքելի ձելմի։ Լավ, այդ դպրոցի Իվետան էր։ Ահա, վերջ։ Այ հիմա դրան էի զուտ գնա այդ դպրոցը սիրում Իվետան, Իվետան ուրիշին։ Ասենք ասենք 4-րդ B դասարանի, անորում է ուրիշը հիմա իմ ընկերն է, բայց անունը չեմ ուզում տամ։ Այս կապակցությամ չեմ ուզում։ Ես կռահեցի ու մասնա խոսքը, թե մոտավորապես։ Մոտավորապես, հասկա։ Լավ, ամեն դեպքում դպրոցում էլ է սիրարվել։ Հիմա որ դպրոցն էս հաճախել եւ դպրոցական կյանքը դպրոցը սիրեցիր թե չէ։ Ուրեմն տարօրինակ առանձնահատկություն կար իմ մանուկ հասակում, որ ես քնում եմ շատ ուշ, փոքրուց։ Ու առավոտյան արթնանալը դա ինձ համար ողբերգություն է իսկական, ոչ թե դժվարաբան, ինչի՞ որս։ Ու այդ պատճառով ինձ երբ որ տարան դպրոց համար 100 դպրոցը միջնակարգ, որը գտնում է Աջափնյակում, այ ֆիզգարադոկի ամիջապես կողքը, անընդհատ ուշանալու պատճառով, որովհետև պապան ասում էր, որ դե պիտի արթնանա գնա դպրոց, մաման ասում էր, ախր մեխ կա եւ այլն, դրա պատճառով մանեկան ու գտան մի ուրիշ դպրոց, որտեղ որ կար երկրորդ հերթ։ Այդպես ես հաճախեցի եւ ավարտեցի համար 109 դպրոցը, որը նույնպես գտնվում է Աջափնյակում, որը այն ժամանակ կառուցեցին, որովհետեւ ֆիզիկոսներն էին շատ, օդաչուների շենքերը շատացան։ Չէր բավականացնում։ Ես սահմանապահների ու մանավանդ պետք էր մի դպրոց, որտեղ որ ավելի խորացված անցնում են ռուսերեն լեզուն, որովհետև ռուսախոս երեխաները շատ էին։ Ես ավարտեցի այդ դպրոցը ու ինքն ուներ երկրորդ թերթին, շատ կարևոր էր ինձ համար։ Նույնը եղել է բուհի ընտրության ժամանակ, որովհետև Բրյուսով, այո, Բրյուսովը մեր երկակի բուհերից էր, որը ուներ երկրորդ թերթ։ Այնքան շատ էին։ Ես չգիտեմ, ունակին համար նորություն։ Բրյուսը ինստիտուտը ուներ երկրորդ թերթ, ինչը որ շատ հարմար էր։ Դա հին մասնաշենքն էր, չէ՞։ Հնին նորը։ Հնին նորը։ Եթե հինը Պուշկինի վրա էր ամեն առաջին Բրյուսը, որտեղ հանդրադ Մալխասնա այլը դեր սորել, Պարքև Սրբազանը, հետո արդեն մեզ տեղափոխեցին Կոմիտասում գտնվող Բրյուսովի շենքը, որտեղ հիմա Սլավոնական համալսարանն է, մեր ինստիտուտի տեղը։ Կոմիտասի մասնաշենք շատերն էին բարձանում, որտեվ քանի որ աղջիկների, գեղեցիկ աղջիկների քանակը շատ էր Բրյուսովի ինստիտուտում, շատ։ Երբեմն մեկ էլ, բայց գնանք մի հատ աղջիկներին նայենք, որևէ ոչ թե վատ մտքով, լուրջ քաշում էր զգողականություն ուներ։ Մենք պոլիտեխնիկի տղեկին ասում ենք, մեր համար մի բակալ գարեջուր առեք, թողենք մեր աղջիկերին նայեք։ Նման ձևով նաև գալիս էին Թատերական ինստիտուտում, որտեղ ես ասում, գալիս էին ապագա դերասանուհիներին նաև, եւ այդ պատճառով լիքը կռիվներ էր լինում, բայց բնական ավարտում էր խաղաղ, բայց որտեղ ձեր ինստիտուտը Թիտիզ ինստիտուտ էր։ Ինչու՞ Թատերականը Թիտիզ էր։ Բրյուսովը ո՞վ։ Չէ, Բրյուսովը մենակ աշխիկն էին, Թիտիզ ու դա շատ գրավիչ էր։ Հա։ Սիրեցին ինստիտուտի կյանքը տարիները։ Շատ, որովհետեւ դա ամենա ընդհանրապես իմ դպրոցն է շատ սիրում, դասարանը շատ, որովհետև իմ համադասարանցերը մենք մինչև հիմա իրար տեսնում ենք, տարին 1 մինիմում հավաքվում ենք, իսկ ավելի մտերիմներով, ասենք տղաներով, իրար տեսնում ենք գոնե ամիսը 1 անգամ անպայման։ Ուզում եմ ձեզ ուրախացնել եւ ուզում եմ տեղեկացնել։ Այս մասը խնդրում եմ շատ ուշադրի լսեք։ Որ հունիսի 8-ին երեկոյան ժամը 8-ին գլենդերի սրտում Անտեուս շատ փոքրիկ 80 տեղանոց թատերասրահում, որը գտնվում է 110 East Broadway հասցեում, տեղի կունենա իմ նոր ժամադրությունը ձեր հետ։ Այո։ Արթուր Էլբակյանը ժամադրում է հաղորդաշարը, քայլում է առաջ եւ արդեն կա նոր ձևաչափ։ Ամեն ամիս հանդիպում ձեր հետ, կենթանի շփում հանդիսատեսի հետ։ Հունիսի 8-ին երեկոյան ժամը 8-ին կրկնում եմ, լինելու է իմ հանդիպումը իմ սիրելի հանդիսատեսի հետ։ Իսկ տեղի, ժամի, տոմսերի համար խնդրում եմ ձեզ զանգահարել 818 818 01
01 շատ անչափ դժվար հիշվող հեռախոսահամարով։ Որտեղ էին քեզ ման տալիս ծնողներդ։ Հիմնականում դա Կոմայգին էր, բնականաբար, որովհետև տանը բավականին մոտ էր Կոմայգին եւ Կիրովի այգին։ Իրար դիմաց։ Հա, իրար դիմաց, Կոմայգիում ավելի շատ այդ մաքուրյոթը եւ այլն, Կիրովի այգիում բնականաբար գնում են կարուսելիկները, հիմնականում այնտեղ էին գտնվում ու պլյուս դրան բնականաբար Կոմագիով մանգալուց մեկ-մեկ հաջողում էր տեսնել մեր ամենաճանաչված, ամենասիրված դերասաններին, որոնք էին գալիս Սունդուկյան թատրոնից ու այնտեղ որ տեսնես ու այնքան լավ էր, ես ինձ լավ հիշում եմ, որ թե պապան, թե մաման, թե տատիկս, երբ որ տատիկի հետ էին գնում, անպայման ինքը ասում էր՝ նայի բալիկս, ասենք Բաղար Բաղարշյանն է, Ավետ Ավետյանն է, այսինքն մարդիկ, որոնք որ այն ժամանակ Հրաչյան Ներսիսյան ու այսինքն երեխայի մեջ դա կար, որ տես բալես ովա, որքան էլ այսօր փնովես սովետական կարգերը, իմիջալս չմոռանանք, որ նո ես ամբողջ սովետական միության մասին չեմ ուզում խոսել, մեզ մոտ Հայաստանում, մասնավորապես Երևանում, Գյումրիում այն ժամանակ Լեննականում, Կիրովականում, այսօր Վանաձորում ընդգծված վերաբերմունք կար գրողներին, նկարիչներին, դերասաններին, մարդիկ գիտեին, խոնարհվում էին, այսինքն անգամ այդ կարգերը կամ բարքերը չէին խոչընդոտում մարդկանց ճանաչելու իրենց, ոչ բոլորին, հիմա այսօր ու ընդմատացել մեր մեծերը, չի անպայման չի մեծերը, իմ համակարգակցին, որը քաղաքի համար շատ բան արել։ Ուզում եմ բլից մի քանի բառ ասել քեզ, ու ինձ ց առաջի անգամ եմ անում հաղորդմանս մեջ, անկեղծ եմ քեզ ասում, եւ ինձ հետաքրքիր է, թե այդ բառերին, երբ որ ասեմ, ինչ քեզ կհիշեցնի։ Շատ կարճ հարցնեմ, շատ կարճ, ասենք, Արարատ 73։ Ֆայ, ամբողջ կազմը ասեմ, մինչեւ այսօր մենք ընկերություն ենք անում, այո, անգամ էստեղ գալուց չեմ զլանում անպայման թե Լևոնի Նիշտոյան, այո, թե Արմենին Սարգսյան եւ թե Բանդարենկոին, անպայման Սերգեյին Բանդարենկո, գոնե ասեմ, որ տղաներին առողջություն երկարքյան, բայց ի՞նչն է, հենց ասում ես, ի՞նչ զգացողություն։ Ասեմ, Արարատ 73-ը կարողացավ մեր քաղաքի համար անել այն, ինչը շատերին չէր հաջողում, այսինքն մենք միշտ ինդիվիդուալ ենք եղել, շախմատում միշտ լավ ենք եղել, բրծկամարտ, բարբա եւ այլն, այսինքն տարբեր ոճի այն սպորտաձևերը, որտեղ մենակ ես գալիս ու հաղթում ես, կոլեկտիվ կոչված, հա, Արարատ 73-ն էր, որովհետեւ ես շատ լավ գիտեի, ու այն ժամանակ դրա մասին խոսակցությունը շատ էր, տղաները իրար մեջ ընկերներ չէին, շատերը կան, որ անգամ իրար ատում էին, դուրս էին գալի այդ կանաչ դաշտից ու կարող իրար ոչ բարև ասեն, ոչ ծեսություն ասեն, բայց այդ 11-ը ու հաշված պահեստայինների ամբողջ կազմը, որոնք էլի 11-ը մտնում էին դաշտ ու դա դառնում էր թիմ, դամալ իրանք հաղթում էին, այ դա առանձնահատուկ էր։ Երկրորդ նմանը արդեն եղավ, երբ որ Արան Երինջակյան ստեղծեց կամերային թատրոնը, երբ որ Հրաչյա Ղափլանյանը ստեղծեց դրամատիկ թատրոնը, Փոսի թատրոնը, Փոսի թատրոնը, այսինքն հավաքվեց նույն մտածելակերպով մարդիկ, ավելի վաղ կամ դրամատիկի հետ ներերեցուն նրանց խոսքը չմոռանաս, Գարուն ամսագիրը, Գարուն ամսագիրը, համաձայն եմ, այ դա դրամարել, տես մենք տալիս ենք անուններ, որտեղ որ այդ միացալ ուժը տվեց իր արդյունքը։ Հիմա ուրիշ բառ եմ ասում, Սարի ծամոն, ուխ, Սարի ծամոնը բանկայով վերում էին կանայք, վաճառում էին բակերում, բացի ավել, ժավել եւ այլն, հինշոր հինկոշիկ, բնականաբար մեզ ավելի շատ ուրախացնում էր Սարի ծամոնը, որովհետեւ անպայման իրանք պետք է լինեն կես կամ 750 գրամանոց բանկայով, մեջը անհայտ գույնի ինչ որ հեղուկով, դեղնա, մուկ դեղնա, ինչ որ, ու մեջը այդ սպիտակը հիշացնող մասը, մոտավոր, հա, որի մեջ սև պուտիկներ կան, որոնք քարերն են, ու անպայման ինքներ ատամի ծամերը, Սարի ծամոնը շատ լավ էր, ուներ մի հատ մեկը, որ ատամը կարող էր ջարդել այդ քարիկով, ու երկրորդը
չէր ձգվում։ Այո, անհնար էր ձգել։ Ու գիշերը պիտի գցեր անպայմանելի ջերի մեջ, որ առավոտ լիներ դա ծամել։ Սարի ծամոնից բացի ձուտ ծամած կաս։ Ձուտ անպայման, մոմ, մոմ։ Հիմա շատերի սերինդակիցները կհիշեն, այն ժամանակ մոմը բերանից մեծ մի քիչ հալածում էր, հետո մոմ այսպես բացում էր սեղանի վրա, վերցնում էր գունավոր մատիտները Սպարտակ ֆիրմայի։ Անպայման այսպես տաշում էր, ու այդ մոմը հետո այսպես վրա էս ծալում էր, ասենք խինկալի էր։ Այո, այո, այո։ Ծամում էր, ու այդ մոմը դառնում էր գունավոր։ Որպես ցուց տաս, թե ոնց թե, ու երբ որ Զեյթունի հանրակացարանների մոտ որտեղ արտասահմանցի ուսանողներն էին ապրում, որ ասում էր անպայման սենց Իրանը, որ Երևան է, մենք էլ ունենք գունավոր ծամուր, էլի մի զարմացեք։ Հակոստիտ գրված է Լևիս։ Այո։ Քո առաջի ջինսը։ Առաջի ջինսը եղել է ոչ Լևիս ցավոք սրտի, առաջի ջինսը եղել է հունգարական, որովհետև Լուսաոքի հայրիկս ավտորալիստ էր ու հավաքականում էր խորհրդային միության Հենրիկ Զարգարյանի հետ միասին հանրահայտ, և իրանք տուր Եվրոպային մասնակցում, ու հայրիկս լինում էր սոցիալիստական երկրներում նախկին, և այդ անգամ հունգարիայից բերել էր ջինս, չնայած ինքը գտնում էր, որ դա բանվորական հագուստ է, ամոթ չի, տղաս ասում էր, չէ, բանասաբան, հա, որովհետև այդ հիպիական շարժման վաղտերը դու շատ ավելի հիշում ես, 10 առաջի ջինսս պապան որ բերեց 14 տարեկան։ Այսինքն դու արդեն գիտեր ինչ բան է ջինսը, ակնում են մարդիկ դու տեսնում ես եւ ցանկությունը կար հակտել։ Ավելի հետ են թվերն էլ, երբ որ առաջի անգամ նոր հայտնվեցին ձայնագրությունները ու եղավ ցանկությունը Led Zeppelin, Pink Floyd, Deep Purple, կլոր կասետները։ Հələ դերերը բանան չէ, դիսկերը հələ չկար, դիսկերը հայտնվեցին վերոհիշալ Զեյթունի հանրակացարանից, որտեղ որ գնում էին այնտեղ արտասահմանցի ուսանողներից գնում էին։ Բայց ջինսերը դա, հետո արդեն եղավ, եթե կհիշես Վրանգլերները, այո, նոր բերեցին Լի, իմ առաջին ջինսը Լի, ու հետո արդեն Լևիսը, որի համար կարելի էր հայրենիքը դավաճանել։ Այդ ժամանակ այդպես էր այդ Լևիսները։ Լևիսը այդ ազատության նշան է, չէ՞, հիշեցնում ես Երևանում Լևիս, Լևիս, այսինքն դա ազատություն, ազատություն։ Անգամ երբ որ արդեն եկավ հիպիական նշանը, այո, հանրահայտ, միևնույնն է, մեր հասակակիցների համար, կներես, որ քեզ էլ ինձ հասակակիցի երիտասարդ ընկեր, ինքը ազատության, այո, ազատության, որովհետև իրան պարզ հագնում էր, անպայման պետք է իջներ կինո նայելի, անպայման պետք է իջներ պապլավոկ, ռոք համերգի, պարտադիր, հա, առաքյալներ, մելոմաններ, Էվրիկա, պապլավոկ ասեցիր, չէ՞, պապլավոկ։ Հիմա մենք ունենք տարբերակ, այս լուսանկարներից կարող ես ընտրել ցանկացածը եւ խոսել դրա մասին, կամ հիմա դու ասիր պապլավոկ, սիրածդ տեղը հիշես, որն է Երևանում ամենա, միգուցե պապլավոկը, կամ ժամանակ։ Այո, մենք ժամանակ, մեր ամենաշուտով կապնենք մեր ժամանակի հետ։ Այ ունակ դիմա դու նայեցիր այս լուսանկարի, ահ, պապլավոկ։ Ինձ թվաց դրա համար օպերան էր, եւ եթե նկատես, այստեղ Ուրենին դեռ չկա։ Ուրենին չկա, ու կարապներն էլ, հա, ոնց որ։ Կան, կարապները կան, կարապները կան, սևը չկա, սպիտակները երևում են։ Իսկ խնդրեմ, այ հանրահայտ պապլավոկը ընդ որում երևի շատերը հիմա ցավոք սրտի պամպալոն անվանում է ԱԵՍ մասը։ Այո, այո։ Նորանով որ այն ժամանակ պապլավոկը ԱԵՍ մասն էր։ Այո, վերևը։ Իսկ սա տրիումն էր։ Այո, տրիում։ Որովհետև վերևը սուրճն էր, հյութը եւ շամպայն։ Իսկ ներքևը ներփիերշիկներ, սոսիսկա կոչվածը, լահամաջու, սպիտակ գինիով, արաքս, մի ռուբլի 5 կոպեկ այրում։ Ինչ միացին։ Հե, վա։ Եվ խումբ կար, որ այդ գինիները չէր խում, պարտադիր պարտվել էին անպայման։ Ընդ որում մեր մոտ օշականի գործանում արտադրում, որին շատ գեղեցիկ են էսթետներ անվանում են խերես, այդպես, հա, որտեղ արդեն ու պապլավոկի բնականաբար այ բեմը, որը հիմա ցավոք սրտի, այդտին շինությունը կա, բայց սրա վրա շարունակությունն է սրճանի, ափսոս, իսկ այստեղ կատարում էին համերգները, սիրելի բարեկամներ, ու նաև այստեղ բավականին քաշ ծանոթ այսօրվա մեր հայրենակիցներին Հարութը Համբուկյան, այն ժամանակ հլը դեր ինքը նվագում էր Էրեբունի խմբում, ձախ Պոլ Մակարտնի հետ։ Այո, ձախ, ձախ։ Հա, երկար իր մազերով եւ Բիթլս կատարելուց։ Ես շատ լավ այդ ամեն ինչը հիշում եմ։ Հայաստանի ֆիզկուլտուրնիկ։
թերթ, այո, թերթը, որը որ ստանալուց անմիջապես երևի թե 10 րոպե հետո արդեն կրպակներում չէր լինում, այո, 3 կոպե կարժեր, թերթ որը կորում էր միանգամից, որտեղ ախր հասկանում ես, դա այն ժամանակն էր, երբ որ մարդկանց ուղեղը զբաղացնում էր ֆիզկուլտուրան, մշակույթը, գիտությունը եւ այլն եւ այլն, ով էր քաղաքականության մասին մտածում։ Ոչ ոք, որտեղ չկար, նաեւ չկար այդ քաղաքականությունը։ Ընդդեմ ինչ որ մի բան կար, որը ինքն իրան գնում էր, մենք էլ ապրում էինք մեր համար։ Գիտենք, որ տարին մի անգամ կունենաս արծակուրտ, քո 18 օրը կգնաս կհանգստանաս, ընդ որում սանատորիա ձրի պուճով կա, երեխան ձրի կգնա ճամբար եւ այլն եւ այլն։ Բնականաբար բոլորն են գիտեն, որ դրա համար է պետք փողեր 10 օրը։ Չէ, պատահի ծանոթ լիներ ավելի լավ մանկա։ Գաղափարախոսությունը եթե դնես մի կողմ, մնացածում ես չգիտեմ ոչ մնացած 14 հանրապետությունները Հայաստանը ված չի ապրել։ Վստահ եմ, որ քո ասածը ճշմարտացի է եւ համաձայն եմ, ինչու, որտեւ ես էլ այդ ամեն ինչը տեսել եմ եւ շոշափել եմ, եւ համակարգը ես էլ չեմ սիրել, դրա մեջ լիքը վատ բաներ կար, բայց մեր հանրապետությունը տարբերվում էր մնացած բոլոր հանրապետություններից, այո, բոլոր համակարգերում էլ եւ վատը կա եւ լավը կա։ Հայաստանում բացում էին թատրոններ, որոնց անունը մենք տվեցինք, որոնք բեմի վրա իրենց թույլ են տալիս բաներ, որի համար որևէ ուրիշ հանրապետությունում կարող են այդ մարդկանց տանել կագեբեի պատվալներ։ Ուզում եմ ձեզ ուրախացնել եւ ուզում եմ տեղեկացնել։ Այս մասը խնդրում եմ շատ ուշադրի լսեք, որ հունիսի 8-ին երեկոյան ժամը 8-ին գլենդերի սրտում Անտեուս շատ փոքրիկ 80 տեղանոց թատերասրահում, որը գտնվում է 110 East Broadway հասցեում, տեղի կունենա իմ նոր ժամադրությունը ձեր հետ։ Այո, Արթուր Էլբակյանը ժամադրում է հաղորդաշարը, քայլում է առաջ և արդեն կա նոր ձևաչափ։ Ամեն ամիս հանդիպում ձեր հետ, կենթանի շփում հանդիսատեսի հետ։ Հունիսի 8-ին, երեկոյան ժամը 8-ին կրկնում եմ, լինելու է իմ հանդիպումը իմ սիրելի հանդիսատեսի հետ, իսկ տեղի ժամի տոմսերի համար խնդրում եմ ձեզ զանգահարել 818-818-0101, շատ անչափ դժվար հիշվող հեռախոսահամարով։ Երևանում ինչ չի եղել, կարող ես հիշել։ Ինչ չի եղել։ Այո, ինչ չի եղել, որ հատուկ է բոլոր հանրապետությունների։ Երևանում չեղել սթափարան։ Այո, որը վիտրիս վիտի։ Այո, հրանց, ճիշտ ես։ Ու որտեղ ժողովուրդ ասում էր ամոթը։ Այո։ Ես Երևան, ինչ հարփողներ չկային կային, փողոցում քնող չկար կար, բայց անպայման գտնվում էր մեկը, որը կուեքսեր դու, մեր վեկած ամոթը, երեխեքդ կտեսնեն ինչ կասեն։ Ուղեկցում էր այդ մարդուն, անգամ ես այնքան եմ հիշում, տաքսու վարորդներ կան, որ իր մեքենան կանգնացում էր, իջնում էր դրանը, նստացնում էր մեքենան ջուր պուլպուլակից վրեմբա, որ մի քիչ խելքի գար, որտեղ ես ապրում, տանեմ տուն ամոթը։ Տաքսիստները, որոնք որ դու տանում էիր աղջկան հանգարցակի կենտրոնի Զեյթուն կամ Մասիվ ճամփու դնելու, գրպանումդ ընդամենը 10 կոպեկ, ու այդ ժամին էլ չկար ոչ տրոլեյբուս, ոչ տրամվայ, ոչ ավտոբուս, որ քեզ տուն բերեր։ Տաքսին կանգնացնում էր, ասում էր վարպետ, որ պարկից էր, եթե գնում էր դեպի առաջի մաս, երրորդ մաս, առաջի պարկներ, ասում էր նստի տանեմ տղա ջան։ Կամ եթե հատկապես աղջկա է, դեպի այսքան երկրորդ պարկ դեպի Շահումյանում էր, այսինքն հասնում էին մարդիկ նստի ամոթա, կամ որ պատուհանումատով ասեն ներողություն, մի բաժակ ջուր կտա չտա։ Երևանցին տեսակ է, չէ՞, հա, տեսակ, հա, տեսակ։ Այնպես չի, որ ծնվել ես Երևանում, ու Երևանցի ես, չէ՞, դե տեսակը դու ունենաս, գրանցում ես Երևանում, գաս Երևան ապրելու, լինես ավել շատ Երևանցի, կամ Երևանում ծնվածը։ Նույն Գյումրիից ինչ կան մարդիկ։ Դամար էսօր քաղաքի տղա հասկացողությունը հաճախ, որ ասում են, ես մի քիչ նեղվում եմ, որովհետև ախր այտենց չի, այնքան քաղաքի տղեկային, որ քաղաքում չէ։ Եվ կան, եւ հիմա էլ կան, եւ ուրիշ բան ասեմ, թող որևէ մեկին ինձ չնեղանա, այն պատմությունները, որ հակցում են, ասում են, սա Երևանցի է, սա չէ, ես դա չեմ ընդունում, ձևական բան կա դրա մեջ, Երևանը բոլորինս է, չէ՞, հա։ Իհարկե, իհարկե։ Ես Սփյուռքայինը եւ աշխարհում եմ, ով ուզում է, մեր մայրաքաղաքն է։ Այնքան, նայեմ այն մարդը, որը չի եղել Երևանում եւ հույսով եմ կլինի, ուրիշ բան է, Երևանցին են ինձ ու քեզ, ես մեղադրում եմ այն բանի մեջ, որ այսօրվա իմ Երևանը տենց է։ Որոշակի օրենք
Ինձ էլ եմ ես մեղադրում, առաջ հերթին ինձ։ Քեզ ասի, որ ձեմ ընկերեսս հանգիստ տարամասը։ Չէ, ես չեմ ասում, ես ինձ չեմ մեղադրում։ Երևանում լինեմ, Երևանում ապրեմ, նոր խոսեմ Երևանի մասին, ինչն է լավ թե վատ։ Քանի որ ես դու տեղյակ ես, երկար ժամանակ է բացակայում եմ, չեմ ապրում, ես ինձ իրավունք չեմ վերապահում այդ մասին խոս։ Իմ ընկերներ ես էլ իրավունք վերապահում, հա, դու ես մեղավոր։ Ես եմ առաջ հերթին, որտեղ ես իմ իրավունք չեմ վերապահում, քննադատել եմ։ Էդ եմ ասում։ Բայց դու կարող ես, որովհետև գիտես, այն ինչ որ դու այսօր անում ես, այլ մենք հաղորդումը սկսեցինք հենց դրանից։ Ինչ որ դու այսօր անում ես ու անում ես, ես այնքան ուրախ կլինեմ, եթե քեզ նային երիտասարդները այս հաղորդումը։ Դա շատ կարևոր է։ Իրանք չհամարեն սա ժամանակի կորուստ, կամ դե լավ, դե մեծ մարդան ստաց խոսումը, չէ, մենք խոսում ենք մի բանի մասին, որը այն ժամանակ սկիզբ է դրել, որ այսօրվա իրանց ծնողները գտնվում են այստեղ, մտածելակերպ է փոխվել այդ քաղաքում։ Այդ քաղաք ուրիշ ձև էր մտածում, դու երբ որ գնում էր Երևանից դուրս, թեկուս Թբիլիսի, որը կողքն էր, կամ Մոսկվա, Կիև, Մինսկ եւ այլն քաղաքներ, դու հասկանում էր, որ դու լավ տեղ ես ապրում, Երևանս ուրիշ է, ես ուրիշ ձև եմ մտածում, անգամ մեր կոմսոմոլի քարտուղարներն են ցեկայի ուրիշ, թույլ են տալիս մեկ-մեկ բաներ, որոնք որ ուրիշ տեղ, հա 22-30 հաղորդում, համաշխարհային կինոէջերից հաղորդում, մենք նայում ենք բաներ, որոնք այդ մարդիկ կերնեն կտային նային։ Ոչ միայն դա, դու թվարկեցիր նույն գարունը, նույն դրամատիկը, նույն կամերայինը, նույն փոսի թատրոնը եւ նույն լիքը բաներ։ Երևանում խենթ ու խելար առած այդ ինչ կհիշես։ Անպայման Բաղրամյան ու Մոսկովյան անկյունից կար կոպտորգի կրպակ, շատ լավ կհիշեմ այդ կրպակը։ Այդ կրպակը, ուրեմն իր վանդակները այսքան էին, լայն էին ավելի, քան է, այո։ Ձմերը որ տանում էր, ձմերուկը, ձմերուկը, պոմիդորը, վարունգը, ես դրած էր, բակ էլ չկա։ Վերցնում էինք այդ ձմերուկը, այն ամառվա գիշերը, մեջտեղից այնպես որ այդ երկաթինը խփում էր, ես ճակում էր այսպես մեջտեղից, հավեսով ուտում էր, վերջում էր 10 կոպեկը դնում էր այդ երկաթի վրա, որ չեմ գողացել, այլ վերց ուզել եմ վերց, ես համարը չեմ հիշում մարդ, որը գողանում էր, չէ, նման գողացել եմ ծաղիկներ, հա, այստեղ այն հետևը գազոն վրա, որ հիշում ես, ծաղիկների շատ գեղեցիկ շարան կար, հիմա շրջարան մրջարան են սարքել, մեկ էլ Սայատնովա փողոցը նոր էր բացվել, Սայատնովա փողոցի գիլասն էր, այո, այո, բրոբոր կող, այդի այդ դրան կողացել եմ, ես շատ լավ հիշում եմ Գրիգորի Հասրացյանին, ու միջայլոց իմ կյանքում 3 անգամ շատ կարևոր դեր է խաղացել, հետո առանձին կփակվել, ես էլ եմ այդ մարդուն շատ հարգում, շատ, ուրեմն Սատումա փողոցը, որ սարկեցին Վարդերի եւ այլն եւ այլն, առավոտյան այդ հայրիկս այնպես պատմել, անկեղծ ասած, ասում է, որ հավաքեց, ասեցին, գիտեք, Վարդերը գողացել են, ասես ոչինչ, նորը տնել, նորը, այո, ու դեն շարունակվել է 10 օր, այնքան տնկել, ինչեւ որ չեն գողանա, դա պետական մտածելակերպ ունեցող մարդու մոտեցումը, այնքն էր պետական մարդը, քաղաք, որտեղ ինքը պտինի սիրուն, գիլասները, որ ինքը տնկի, ինքը չեր հասկանում, որ ճուղապոկելու են, երեխային գողանալու են, անգամ Բաքում են, չէ, ցոգորներ են տալու, Սայատովայի փողոցը ինքը այն ժամանակ խորթային միությունում Աբրասովը պակազատիլնի, ոնց կլինի դա թարգմանել, ես չգիտեմ, թողնենք նույն լեզվով, հա, այն գտես փողոց էր, որ մարդիկ, տուրիստները գալիս են, գնում են Սատումա փողոցը դիտելու, այդ ֆրեսկաներով, որոնք այն իր վարդերով, գիլասներով, իր սկիզբը, իր քամանչայով, եւ վերջանում էր Սատնովայի այն բարելիեֆում, շնորհվում են, չէ, պատվավոր Երևանցու կոչումներ եւ այլն, ուղղակի մտածել եմ, միգուցե եւ դի չմտածեի, բայց մտածեցի, շատ հաճախ շնորհվում են այդ պատվավոր կոչումները հանրային մարդկանց, ասենք կոմպոզիտոր կամ դե, որոնք հանրությունը գիտի, չեմ ասում, որ պիտի դրանք շնորհվի այդ մարդկանց, բնական եմ համարում, բայց մի մարդու հետ խոսեցի ես Facebook համացանցով, մի կնոջ հետ, խոսելուց հետո պարզվեց, որ իր պապը 100 տարեկան անձնավորություն, դեռ ոչ է, կենթանի է, եւ ինձ հրավիրեց, ասեց, քանի դեռ կա ինքը, եկեք նկարեք, այնքան լավ բաներ կարող է պատմել Երևանից, որ շատ-շատերը չգիտեն, անգամ ասենք քաղաքապետերը եւ այլն եւ այլն եւ այլն եւ այլն եւ այլն, ասեցի, ով է, ինչ մարդ է, եւ այլն, հասարակ մարդ, որը հացի մեքենա է քշել,
անընդհատ հասամատակայել առավոտ շուտ։ Իսկ չի քնել մարդը եւ այլն եւ այլն։ Մի մարդու հետ էլ ծանոթացա այդպես նորից Facebook-ի միջոցով, որը ծննդատանն է, միշտ հերթապահ է եղել եւ ծնունդներ է ընդունել։ Այնպես է ստացվել իր կյանքում, որ ավելի շատ ինքը հերթապահ բժիշկ է եղել եւ ծնունդներն է ընդունել։ Ու այսպես մտածում եմ, ասում եմ, լավ, հանրահայտ մարդիկ մեկի հանրահայտ են, էլի։ Բայց ինչքան երևանցի կան այդպիսի մարդիկ, ես չեմ ասում համատարած բոլորին շնորհել եւ տարբալ, որոնց կա, որտեւ 100 տարեկան պապիկ էր, որտեղից գտնես ժառանգետ ինստիտուտը կար Արտուր ջան, տարիներ առաջ, այո, ոչ միայն սովետական միությունից անգամ հետո, այո, որոշակի տարիներ դեր շարունակվեց, երբ որ այդտես մենք նայ տրոլեյբուսի վարորդ, տրոլեյբուսի վարորդ Եղիշացի, իմ տրամվայի վարորդ Եղիշը, այո, Եղիշը, այ կային այդ մարդկանց, որոնք որ մետրոյի վարորդ կամ ոնց են իրանք կոչում, վարորդ չի, ինչ որ մի խոսքով վագոնավար, վագոնավար, որին տալիս էին, որովհետև այդ նայ եթե դու անունով հիշում ես մի մարդու, որը տրոլեյբուս էր քշում, դե իրանք հարյուրավոր մարդիկ էին այն ժամանակ, բայց լավագույնին են տրես, այդպես մեկը զանավեսկեք էր կախում, մյուսը ուշադիր էր, մյուսը ժպտում էր, մեկը կար երգում էր, այն մյուսը ուղղակի ծխախոտ չէր գցում, ժպտում ու չէր թողնում, որ իր տրոլեյբուսում շատ բարձր խոսեն կամ հանկարծ փորձվեն կնոջը կամ տարիքով որևէ մեկին տեղ չտային, որ ես նման բան չկա, այդ մարդիկ էլ էին դառնում Երևանի պատվավոր քաղաքացի, որովհետև իրանք էին պատվավոր քաղաքացի։ Այս շատ եմ ուզում, որ այդ մարդիկ, որոնք ապրել են մեզանից էլ առաջ, առաջ, առաջ և հիմա կան, ինչ որ ձևով գնահատվեն, բայց երևի թե դա հետոյի խնդիր է, հետոյի հարց է, կամ միգուցե և չլուծվող հարց։ Գիտես, դա հետոյի հարց կլինի այն դեպքում, եթե այս հաղորդումը երկար վարես։ Խոստանում եմ, որ երկար լինի։ Սրապես հաղորդումներ պետքա լինի Արտուր։ Անտեղ էլ Երևանում է պետքա լինի անպայման։ Երևանում չեմ ասում, Երևանում պետք է լինի, որովհետև եթե սա չլինի, այդ մարդիկ գնան կկորեն հիշողության մեջից։ Կկորեն։ Լավագույն դեպքում կմնա մի ընտանիքի պատմություն։ Փորձենք, որ չկորեն։ Որը ծորից հետո արդեն անհետաքրքիր է դառնում, գիտես։ Իսկ սա պետքա թող հիմա այսօրվա դպրոցականները կամ ուսանողները կլսենք, ասեն դե երկու մեծ մարդ նստած ինչերից են խոսում, ես իմ կորած մոլորած, բայց հանգարցակի մի բան հիշողության մեջ կմնա, էլի մի օր վաղը մի օրը կգա այդ մարդը Երևան, կասի այն օրը խոսում են այս պապլավոկա, էլի գնամ տենամ դա ի՞նչ է, Կազիրյոկն ի՞նչ է, Սկվազնյաչոկ ի՞նչն է, չորրորդ խանութը ի՞նչ է, Կոճակի խանութի կողքի դերասան կաֆեն ի՞նչ է, Տիրը ի՞նչ է, հա, որովհետև չլիկ դաստան ինչը, Ղայշլախտի ինչը, Ղայշլախտի հոլ պծը տասնելը, ախր չարխը մինչև մի կա, ինչի չարխում էլ հոլ չեն սարկում, որտեվ երեխիկը մտել են գադջետների մեջ, իսկ դա էլ է մեր մեղքը։ Ես անձամբ վերցնում եմ իմ ընտանիքը, երբ իմ ավակ որդիները, իսկ այսօր թորնիկս էլ ավակ ոտուս հետ միասին դստրիկս, որ մենք հավաքվում ենք մեր տանը ճաշի, ես իրանց արգելել եմ, ասել եմ երեխիկ ջան, եթե ճաշի, հա, եթե եկել եք հեռախոսով զբաղվեք, այն ինչ եք եկել, դուք ձեր համար հենա շփվում եք էլի, կամ զանգեք հարցրեք պապա ջան, սաղ ես, մեռած ես, կասեմ չէ երեխիկ ջան, լավ եմ, այն մի եկեք, եթե եկել եք, եկեք իրար հետ շփվենք, մյա տենանք ինչ կա, ինչ չկա, ինչ ծրագրեր կա, ամեն մեկ մոտ ինչ ես կարդացես, վերջես ինչ ես տեսել, այդ որ պատմես, գիտես ինչի հիշեցի, ինչ որ պատմում ես, շատ նման է, կհիշես այդ հանճարեղ ֆիլմը, հայերիկ ֆիլմը, որ Շերենցը ընտանիքով նստած, ու այ մարդ հանգիստ ածկերեք, հանգիստ ածկերեք շփվեք։ Հրանտ, ես քեզ հավաստիացնում եմ եւ ի ուրախություն ինձ եւ նաեւ քեզ, որ այս հաղորդումը երիտասարդները շատ են նայում, մենք իսկապես ստուգել ենք դա, եւ հավատա շատ են գրում, ուրեմն ինչ-որ մի բան տեղից կարողացել եմ եւ իմ միջոցով եւ իմ ընկերների, իմ հյուրերի միջոցով մի բան շարժել, եւ հավատա, անգամ գիտես ինչ են գրում երիտասարդները, հայրս պատմում էր, բայց այդ մասին չի պատմել, կամ սա տատս, մի խոսքով, այսինքն ինչ որ մի բան իրենց ծնողների պատմածից կիսատ է մնացել, եւ այն կիսատը, որ մնացել է, հիմա օրինակ այս հաղորդումով ես ու դու ենք տալիս։ Բայց շատ ճիշտ ես ասում, որտեղ գիտես ինչ արդյո, մենք էլ հիմա կարող ենք հիշենք բաներ, բայց հիմա որևէ մեկը հիմա մեզ հետ միասին, որ Երևանցի նայում, ասում է, ոնց տղեք, բայց չեք հիշում ես ինչի ես ինչը, հա, ես կարողա չհիշեմ, չեմ ընկել այդ շրջանը, այո,
Կամ անցել եմ ուղղակի։ Եվ պարտադիր չի հիշես, եւ հնարավոր է չի ամբողջ հիշես։ Դամար լավ կլինի, որ շարունակելու այդ խոսքերին մեկտեղ շարունակի ասի, այս ինչ փողոց է, այնի Սիրելի հայրենակիցներ, սիրելի երևանցիներ, Արթուր Էլբակյանը ժամադրում է իմ հաղորդաշարի նոր ձևաչափը։ Հունիսի 8-ին, երեկոյան ժամը 8-ին, Գլենդելի սրտում գտնվող Անտեուս թատերասրահում, որը գտնվում է 110 East Broadway հասցեում, կկայանա մեր նոր ժամադրությունը։ Տոմսերի համար զանգահարեք 818-818-0101 հեռախոսահամարով։ Հիշողությունների հետ կապված հրանտ ասեմ հետևյալը եւ քեզ եւ հեռուստադիտողին, որ մեր մասին գիրքը, որը դեռ տպագրված չէ, բայց եւ շատ շուտով արդեն լույս կտեսնի, ես այնտեղ հասկանալով, որ ես ամեն բան չի, որ կհիշեմ, հնարավոր է, որ ինչ որ բաներ եւ տեսած չլինեմ, ես ինչ որ հիշել եմ, արդեն տվել եմ թղթին, թողել եմ բաց սպիտակ էջեր ամեն իմ հիշողությունից հետո, եւ դարել եմ միտումնավոր, որպեսի այն ինչ որ ես չհիշեցի, եւ այդ գիրքը եթե լինի քո ձեռքին, քո հիշածը դու լրացնես։ Դա ինչ լավ բան է սարի։ Սիրելի հեռուստադիտող, դուք էլ եթե այդ գիրքը ձեր ձեռքին լինի եւ կարդաք եւ այդ գիրքի ինչ որ բան ձեզ տա եւ հուշի, խնդրում եմ մի փոքր ներողամիտ լինեք եւ իսկապես այն ինչ որ ես չհիշեցի, դուք հիշեք եւ այդ սպիտակ դատարկ թղթերի վրա գրեք ձեր հիշածը։ Չմտածեք էլի Արթուրը հատուկ ավել որ թղթերա թողել, որ գումարը շատ է։ Եվ կարծում եմ ինձ այդ համաձայն կլինես, տա Աստված լավ կյանք ունենա այդ գիրքը, հետագայում երբ որ մարդիկ դա կգրեն, կարող եմ նաև վերախմբագրել այդ գիրքը եւ ինքը շատ ավելի շատ կհարստանա եւ ին տվածից ավելի շատը կտա եւ էկող սերունդին եւ նաեւ մեզ Հրանտ ջան, որտեւ իսկապես մենք բաներ կա, որ չենք տեսել կամ չենք հիշում։ Առիթ կլինի այսօրվա Երևանցուն, այսօրվա երիտասարդին, փոքրիկին, վաղը դա վերցնի էստաֆետը քեզանից, ինքն էլ իր Երևանի գիրքը գրի։ Պարտադիր։ Այս ուղղակի ես մեկը տեսա, այո, չեմ կարող պրոսպեկտի վրա լամպերը դեմ Երևան թե չէ, եթե մոտիկից հիմա մեզ ցույց տան, մենք խոշոր պլանով հետո ցույց կտանք։ Այս լապտերը փողոցի այնքան գեղեցիկ երգիշերը, որ նայում էր ձկան խանդի մոտից դեպի Մատենադարան, ամբողջ պրոսպեկտը, այս դեղին կողքերից այս լույսիկները, որ գալիս էր, ախր դա Երևանը հրաշ քաղաք է, ինք ինձ համար այսօր հրաշ քաղաք, ես սիրում եմ իմ քաղաքը, սիրում եմ, շատ եմ սիրում, լուրջ եմ ասում, ունեմ իմ Երևանը, իմ հայրիկ ուներ իր Երևանը, այո, ինքը շատ բաներ իմ Երևանը հետ համաձայն չէ, ինքը հիմա էլ քայլում է Երևանի հետ համաձայն չեմ, բայց մեկ-մեկ էլ իմ տղան ինձ հետ համաձայն չի։ Պես պետք է լինի։ Բնական։ Սերունդները փոխվում են, ես կարոտում եմ իմը, հայրիկս Իրենը, իմ տղան Իրենը։ Թող հարատև լինի մեր Երևանը, ուղղակի կարողանանք դեմքը պահենք էլի։ Հրանտ, քո Երևանը ես սիրեցի, ինչի մասին հիմա դու հիշեցիր եւ խոսեցիր, ու վստահ եմ, կարող ենք չեն դստել խոսել, ինչ ֆիլմում ես խաղում, դրա մասին չի, դրա մասին առանձին հաղորդում կարելի անել, մեր Երևանի մասին ճիշտ է անընդհատ զրուցելը եւ հիշելը։ Շնորհակալ եմ, որ ինքնաթիռը հասցրեց քեզ ինձ մոտ եւ դու եկար տաղավար, եւ քեզ հրաժեշտ տալուց հետո, հիմա հրաժեշտ տալուց հետո, նախ հիմա դու հնարավորություն ես շատ կարճ որևէ ողջույնի խոսք ասել կամ ցանկություն ասել քո խցիկին երևանցիներին, հետո ես հաղորդումը փակելուց հետո մի փոքր կխոսեմ քո մասին։ Իմ շատ սիրելի երևանցիկ, բոլորը, անգամ նրանք, ովքեր
սկի Երևանում չեն ելել։ Մեկա Երևանցի եք, որտեվ այդ քաղաքը ունենք։ Մի քիչ հաճախ, որ իրար կարոտենք, մի քիչ շատ իմ հին Երևանը պես իրար սիրենք, մի քիչ ավելի հանդուրժող լինենք, որովհետև մի քիչ ջղայն ենք դառել այս վերջերս, չենք սիրում իրար, իրար չենք լսում, որտեվ ավելի հեշտ է որևէ մեկին փնովել, ինչ որ պիտակ կախել, քան սիրել։ Եթե մենք 88 թվին իրար տենց չսիրեինք, այսօրը չէր լինի, որովհետև մի հատ խոտ, միլիոն հոգի հավաքվում էին միտինգի, մի հատ խոտ չէր տրվում, մի հատ քփուր չկար քաղաքում, որովհետև կողքին կար երեխա կար, այսօր մենք շատ բաներ մոռանում ենք, իրար միմիայն, իրար պիտակավորելու, թաղելու համար մի հատ ենք, սիրենք իրար, էլի Երևանը միշտ սիրո քաղաք ա եղել, ինք ունեցել ա գեղեցիկ վարդագույն ժպիտ, կոֆեի հոտեր կանգնածին քաղաքի վրա, այդ դրան եմ ես կարոտում։ Կարող է այսօրվա սերունդը կոնյակի հոտ ա սիրում, ես չգիտեմ, իրանց համար դա է հոգեարազը, բայց մենք նուրբ պետք է այդ էստաֆետը փոխանցենք, սիրել երևանցիք մեր մյուս սերունդին, որպեսզի մեր քաղաքը մնա քաղաք։ Եկեք սիրանք, ես ձեզ սիրում եմ, բոլորին եմ սիրում, եկեք ես տարին մեկ հավաքվենք Երևան, հրապարակում ենք մեծ սեղան գցենք, նստենք, ես ձեզ թամադա, նա իրար ջան ասենք, ջան լսենք, վերջում են շուրջ բարբարենք, չգիտեմ, ու քաղաքը քաղաք սարքենք, այմար մի բան դուրներս չի գալ, եկեք փոխենք, ինչենք մտնում պադվալները իրարից փախնում, իրար կող հավաքվենք, փոխենք, շատ հեշտ է, այնքան հեշտ է, եկա սովետական սիստեմը քանդեցինք, սեղաս չեղած ինչա չքանդենք։ Հրամ ջան, կրկին անգամ շնորհակալություն, հիմա ես ասեմ իմ ավարտական խոսքը այսօրվա հաղորդման։ Մինչև այսօրվա ժամադրության հաղորդումը փակելը, ասեմ, ես հուզված լսում էի Երանտին և շատ բարեր ինձ հուշեցին, որպեսի ես էլ ձեզ ասեմ, հավատացեք, մենք պետք է սիրենք իրար, այն սերը, որ հիմա կա, բավական չէ, ես գիտեմ, որ կա այդ սերը, մի թաքցրեք, մի կեղծեք, մի վախեցեք, հավատացեք, սերն է, որ մի բան ծնում է, սիրուց է, որ ազգը էլի կմեծանա, սիրուց է, որ Երևանը կծաղկի, սիրուց է, որ ընկերությունը կմեծանա, սիրուց է, ամեն ինչ սիրուց է, երեխան էլ է, չէ, սիրուց ծնվում, սիրենք մեր Երևանը։ Ինչ վերաբերվում է այն ժամանակաշրջանին, որը կոչվեր խորհրդային, ես ասեմ մի բան, որը վաղուց էի ուզում ասել, որի մասին վաղուց էի ուզում խոսել, և ինձ հուշեց նաև Հրանտը Թոխաթյան, պետք չէ փնովել, խոսքս նաև ուղում եմ Սփյուռքի բոլոր այն մարդկանց, ովքեր չեն ապրել այդ խորհրդային տարիներին, գիտեք, երևանցին իմ պապը, իմ տատը, իմ ծնողները, ես, մենք մեղավոր չենք եղել, որ ապրել ենք այդ համակարգի ժամանակ, փորձեք դուք էլ գայք և ապրել այդ ժամանակաշրջանում և կտեսնեի, ինչպես կապրեիք, ամեն դեպքում իմ ծնողների սերունդը, իմ սերունդը պահել, պահպանել և ձեր համար է պահել և Հայաստանը, և Հայաստանի մայրաքաղաք Երևանը, այսօր այսքան, հավատացեք, ինչպես ասեց իմ ընկեր Հրանտը, ես էլ ձեզ բոլորիդ անչափ սիրում եմ, մինչ նոր ժամադրություն, ձեզ հետ էր Արթուր Էլբակյանը։